Coronavirusi pandemia of paimanavorvats Hayastanum artakark drutyan paimannerum Gagik Tsarukyan baregortsakan himnadramը շարունակում է լայնամասշտաբ աջակցությունը սոցիալապես անապահով եւ կարիքավոր ընտանիքներին։ Հերթական անգամ առաջին անհրաժեշտության սննդամթերք է հատկացվել Գեղարքունիքի մարզի քաղաքների եւ գյուղերի ավելի քան 1000 ընտանիքների։ Օգտում եւ աջակցում ենք սոցիալապես անապահով ընտանիքներին, որը շատ կարիքավոր մարտիկ տանից դուր չեն կարող գան, մեր ժողովուրդը գոհ են, ամեն մարդուն այսօր ինչա պետք, ուշադրություն, որ մարդը իրան բավարար զգա։ Դրա համար շնորհակալություն ենք հայտնում պարոն Ծառուկյանին, իր հիմնադրամին, թող Աստված իրեն քաջ առողջություն, միշտ մեր ժողովրդի կողքին կանգնած լինի։ Մարդկանց հնարավոր կուտակումները բացառելու եւ միմյանց հետ շփումը նվազագույնի հասցնելու համար ձեռնարկվել են համապատասխան միջոցառումները, իսկ Գավառ քաղաքի արծվակար եւ հացառատ թաղամասի կարիքավոր ընտանիքների սննդամթերքը հանձնեցին Բարգավաճ Հայաստան կուսակցության գրասենյակի աշխատակիցները։ Ես իմ խորին շնորհակալություն եմ այդում Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանին, որ նա այս օրերին ազգանվեր, հայրենանվեր, գործ կատարեց, նորից կանգնեց մեր կողքին։ Միշտ եղել է ժողովրդի կողքին եւ կա մեր կողքին, որպես մեծատառով ազնվորություն, որպես հայ, որպես լավ մարդ։ Մեր Գավառում Ծառուկյանը իր մեծ մարդ լինելով հանդերձ շատ մեծ բարերություններ աղրել եւ անում այսօր ընտանիքներ կան, որ կարիքի մեջ են, այդ ընտանիքներին օգնում է։ Շատ շնորհակալ են Գագիկ Ծառուկյանին իր ազնանվեր, հայրենանվեր գործի համար, ժողովրդի կողքին է եղել, մնում է ու կմնա։ Օրաջի դեպքը չէ, միշտ ոնց ասեմ, մենք բոլորս պորտական ենք իրան։ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի օգնություն ստացողների ցանկը կազմվել է ըստ Փարոս ծրագրի բազայի տվյալների։ Կազմակերպիչները վստահեցնում են, առաջիկա օրերին աջակցության ծրագրերը մարզում շարունակվելու են։ Վաչի Գրիգորյան, Էպիկենտրոն։